Դպրոցականների վոլեյբոլի առաջնությունը մեկնարկել է փետրվարի 13-ին, այսօր էլ եզրափակիչ հանդիպումն էր Ասկերանի ու Ստեփանակերտի թիմերի միջև։ Ստեփանակերտի մանկապատանեկան մարզադպրոցի սաների պատրաստվածության աստիճանը նկատելի էր, սակայն համառ պայքարով է հանդես եկել նաև Ասկերանի թիմը։ Այս խաղերը շատ հետաքրքիր էին, ճիշտ է դժվար էր, բայց մենք պայքարում ենք եւ աշխատում ենք, որպեսզի հասնել մեր նպատակին։ Մրցումները անցնում էին շատ լավ, չեմ կարող ասել, որ դժվար չէր, ահագին դժվար էր այս վերջ խաղը հատկապես։ Թիմերը շատ լավ էին խաղում, մեկը հաղթեց, մեկը պարտվեց, դա ոչ մի բան չի շագում, բոլորն էլ հաղթողներ են։ Արդեն ամենամյա դարձած Սպարտակիադան պատանիների շրջանում քարոզում է առողջ ապրելակերպ ու խթանում սպորտաձևերի տարածմանը։ Մրցաշարը նաև հնարավորություն է տալիս հայտնաբերել առավել ակտիվ ու պատրաստված մարզիկներին։ Ստեփանակերտի հանրապետական մանկապատանեկան մարզադպրոցի աղջիկների վոլեյբոլի մարզիչը նշում է, որ մրցաշարը բավականին հագեցած ու լարված էր, նաև թիմերի պատրաստվածության մասին է խոսել։ Սպարտակիադան անցավ բարձր մակարդակով, բավականին պատրաստված թիմեր, լա պատրաստված թիմեր կային, համար պայքարեր առաջի երկրորդ մրցանակային տեղերի համար, ինչու ոչ եւ երրորդ չորրորդ տեղերի համար։ Մրցումներում ինչպես միշտ հաղթում է ուժեղագույնը։ Եզրափակիչ խաղին հաջորդել է Սպարտակիադայի փակման արարողությունը, մրցանակային տեղեր գրաված թիմերը պարգևատրվել են մեդալներով։ Արություն Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, օր